Շատերը հռոմեացիս 7-րդ գլուխը սխալ են մեկնաբանում, երբ որ Պողոս Առաքյալը նկարագրում է իր մարմնի ցանկությունների այդ պայքարը, որ մարմնի ցանկությունները, քանի դեռ մենք ապրում ենք, լինելու են, քանի դեռ մենք այս մարմնի մեջ ենք, այս մարմինը փորձելու է մեզ մղի դեպի մեղքը, երբ որ նկարագրում է սա եւ ասում է ինչ թշվառ մարդ եմ ես, ով ինձ կազատի այս մեղքի մարմնից, մարդիկ կարծում են, այո, եթե Պողոսը չէր կարողանում պայքարել, բա մենք ինչպես պիտի պայքարենք, եւ սա առիթ են դարձնում մեղքի կյանքով ապրելու, առիթ են դարձնում մեղքը արդարացնելու, եւ այո, մոլորեսնում են եւ մոլորված են, որովհետեւ ինչպես 6-րդ գլխում կարդացինք եւ ինչպես 8-րդ գլխում կկարդանք, եւ ինչպես 6-7-8-ը կհասկանանք բոլորը մեկ համատեքստում, կհասկանանք, որ տարբերություն կա վերստին ծնված մարդու եւ վերստին չծնված մարդու միջեւ, հոգևոր մարդու եւ մարմնավոր մարդու միջեւ։ Պողոս Առաքյալը հստակ ասում է, ով ում ծառայում է, նրա գերին է, այսինքն եթե դու մեղքի ծառայես, ուրեմն մեղքի գերին ես, ինչպես առաջ մեղքին էիք գերի եւ ձեր մարմնինի անդամները ծառայեցնում էիք բղծությանը, այնպես հիմա արդեն վերստին ծնված լինելով, փրկագնված լինելով, Քրիստոսի շնորհն ընդունած լինելով, ցույց տվեք, որ դուք շնորհի տակ եք եւ ազատ եք մեղքի իշխանությունից, եւ ասում է, որ հիմա էլ ձեր մարմինը արդարության գործիք դարձրեք, ինչպես առաջ մեղքի գործիք էր։ Շատ հավատացյալների կյանքում, երբ որ ապաշխարում են, տարբերությունը չի երևում, ինչպես առաջ էր մեղքի գործիք մարմինը, այնպես հիմա է մեղքի գործիք, ուղղակի իրենք ասում են, որ հիմա շնորհի տակ ենք մենք, հիմա մեր մեղքը մեղք չի համարվում, որովհետև մենք հավատացել ենք Քրիստոսին։ Սա դժոխքից եկած վարդապետություն է, սա մարդուն մղում է հակա աստվածաշնչյան, հակա քրիստոնեական սկզբունքների։ Ձեր մարմինը սուրբ պիտի լինի, դուք ձեր ամբողջ էությամբ պիտի ձգտեք սրբության։ Եբրայեցիների թղթում մենք ունենք սկզբունք արյուն թափելու չափ մեղքի դեմ պատերազմել, նույն Պողոս Առաքյալն ասում է, ամեն ջանք արեք, որպիսի ձեր մարմինները անարատ, հա, ձեր մարմինը, շունչը, հոգին անարատ կանգնի Աստծո առջև, բայց հատկապես մարմնի մասին է խոսում։ Եվ երբ որ 7-րդ գլխում նկարագրում է պայքարը, 8-րդ գլխում, եթե միայն մենք կարդանք 7-րդ գլուխը, կընկնենք այս մոլորության մեջ, բայց 8-րդ գլխում շատ լավ հատվածը կա, բայց ես ուզում եմ ոչ թե առաջի երկրորդ համարները կարդամ, այլ մի քիչ էլ ներքև կարդամ, որ այս հարցը լրիվ պատասխանվի։ Ուրեմն հիմա դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսում լինողների համար, որոնք մարմնավորապես չեն վարվում, այլ հոգևորապես։ Խնդիրը այստեղ հետևյալն է, եթե դու հոգևորապես ես վարվում, դատապարտություն չկա, եթե անգամ սայթաք ես, որովհետև հոգևորապես վարվող մարդը մարմնի ցանկություններին տեղ չի տալիս, եւ եթե անգամ սայթակում է, իրան դատապարտություն չկա, հոգևորապես վարվող մարդը չի սիրում մեղքը, հոգևորապես վարվող մարդը չի արդարացնում մեղքը, մարմնավորապես վարվողն է, որ արդարացնում է մեղքը, սիրում է մեղքը, եւ շնորհքը ծածկոց է սարքում իր անիրավությունների համար, հոգևորապես վարվողը չի սիրում մեղքը։ Հիշում եք խոզի եւ շան օրինակը, խոզին որ սրբում ես, մաքրում ես, լվանում ես, ինքը վազում է ջրափոսը, ինքը սիրում է այդ ցեխը, շունն էլ վերադառնում է իր փսխածին, բայց Առաքյալն ասում է, որ մենք այսպիսին չենք, մենք չենք սիրում, այո, լույսի մեջ քայլողները նույնպես կարող են մեղքեր գործել, բայց այդ մեղքերը իրենք չեն գործում, որովհետև սիրում են, այդ մեղքերը գործում են տկարությունից, թուլությունից, գործում են, երբ որ արյուն թափելու չափ պատերազմում են, բայց դեռ զորությունը չունեն, դեռ այն հոգևոր հասակը չունեն, որ այս մեղքը հաղթեն, եւ չարի ծուղակներն են ընկնում, որ գրված է որոգայթների մասին։
Եվ գործում են, այո, այդպիսի մարդ չկա, որ մեղք չգործի, բայց կա տարբերություն մարմնավորապես ապրողի եւ հոգեւորապես ապրողի միջեւ։ Եվ կարդանք շարունակությունը 8-րդ գլխի 3-րդ խոսքը, ներողություն 2-րդը կարդանք։ Ուրեմն դատապարտություն չկա, առաջինից կարդամ, որ պարզ լինի։ Ուրեմն հիմա ոչ մի դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսում լինողների համար, որ մարմնավորապես չեն վարվում, այլ հոգեւորապես, որովհետեւ Կյանքի հոգու օրենքը Հիսուս Քրիստոսում ազատեց ինձ մեղքի եւ մահի օրենքից։ Քիչ առաջ ինքը խոսում էր մեղքի ու մահի օրենքի մասին եւ ասում էր՝ ինչ խեղճ մարդ եմ ես իմ անդամներում, իմ մարմնի մեջ, իմ մարմնի ցանկությունների դրսևորմամբ այս պայքարը կա եւ այս մեղքի ու մահի օրենքը ինձ ուղակի սպանում է, բայց շնորհակալություն Աստծուն, որ ես հիմա ունեմ Կյանքի հոգու օրենքը Հիսուս Քրիստոսի մեջ, եւ այս օրենքը ինձ ազատեց մեղքի ու մահի օրենքից։ Հիմա նայեք շարունակությունը, որովհետեւ այն, որ անկարելի էր օրենքին, որ տկար էր մարմնի պատճառով, Աստված իր որդուն ուղարկելով մեղքի մարմնի նմանությամբ եւ մեղքի համար մեղքին դատապարտեց այն մարմնում, որ օրենքի արդարությունը կատարվի մեզանում, որ մարմնավորապես չենք վարվում, այլ հոգեորապես կրկին ու կրկին։ Այն մարդիկ, ովքեր մարմնավորապես չեն վարվում, այլ հոգևորապես, որոնք մարմնի ցանկությունների հետևից չեն գնում, այլ հոգու ցանկությունների հետևից, հիշում եք, որ այս երկուսը իրար դեմ պայքարում են։ Շատ պարզ է հասկանալ, ում մեղքերն են ներվում, ում կյանքում դատապարտություն չկա։ Եթե դու քո մարմնի ցանկությունների համար ես ապրում, եթե դու այս աշխարհի ցանկությունների համար ես ապրում, եթե դու այս աշխարհի սիրո համար ես ապրում, քո ոչ մի մեղքերն էլ չեն ներվի, որովհետև դու մարմնավորապես ես ապրում։ Այստեղ գրած է հոգևորապես ապրողների համար չկա դատապարտություն։ Նրանք, ովքեր ձգտում են, ջանք են անում, պայքարում են Աստծուն հաճելի կյանք ապրել, այլ ոչ թե իրենց մարմինների ցանկությունները բավարարել եւ վարդապետական որոշակի մոլորություններով այդպես փափուկ բարձ գտնել ու իրենց համար շնորհը որպես ծածկոց օգտագործել։ Շարունակությունը ավելի է պարզեցնում, ովքեր են մարմնավոր մարդիկ, ովքեր են հոգևոր մարդիկ, որովհետև սա կարևոր է, որովհետև մարմնավոր ու հոգևոր մարդիկ չեն տարբերվում նրանով, թե մեկը մեղք է գործում, մեկը մեղք չի գործում, երկուսն էլ մեղք գործում են, եթե կողքից նայեք, թե մարմնավորապես վարվողները, թե հոգևորապես վարվողները մեղք գործում են։ Հովանես Առաքյալն ասում է իր առաջին թղթի առաջին գլխում, եթե ասենք մեղք չենք գործում, ստում ենք, Աստծուն էլ ստախոս ենք անում։ Եթե մեղք գործել չգործելը չի մեզ տարբերում, ապա ի՞նչն է տարբերում։ Ռոմեացիս 8:5, որովհետև մարմնավորապես լինողները մարմնի բաներն են մտածում, իսկ հոգևորապես լինողները հոգու բաներն են մտածում, որովհետև մարմնի խորհուրդը մահ է, և հոգու խորհուրդը կյանք և խաղաղություն, որովհետև մարմնի խորհուրդը Աստծո դեմ թշնամություն է, որովհետև Աստծո օրենքին չի հնազանդվում և չի էլ կարող, և նրանք, որ մարմնավոր են, մարմնով են, չեն կարող Աստծուն հաճո լինել, բայց դուք մարմնով չեք, այլ հոգով, եթե ձեզանում Աստծո հոգին է բնակված։ Իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, նա նրանը չէ։ Տեսեք, այստեղ սկզբունքը, որպեսի շատ երկար չպատասխանեմ, ինքը շատ պարզ է, եթե այս 6-7 8 գլուխները հռոմեացիս ամբողջությամբ դիտենք եւ Աստվածաշնչի մյուս հատվածների այդ համահունչ համատեքստում հասկանանք, ապա այստեղ գաղտնիքը նա է, թե դու ում ես ուզում հաճեցնես։ Դու ուզում ես Աստծուն հաճեցնես քո ապրած կյանքով, թե ուզում ես քո ցանկությունները բավարարես, քեզ հաճեցնես։ Եթե քո սրտի գահին եսն է քո եսը, դու մարմնավոր ես, և քո ոչ մի մեղք չի կարող ներվել, քանի այնտեղ այդ գահին չի բազմել Քրիստոս։ Եթե Քրիստոս է դառնում քո Տերը, դու քո հին կյանքը, որ մեղքի գերության կյանք էր, դրանից ազատագրվում ես, դու սատանայի իշխանությունից ազատագրվում ես, դու խավարի թագավորությունից տեղափոխվում ես լույսի թագավորության մեջ։ Լույսի թագավորության մեջ քո Տերը Քրիստոսն է։
Եվ դու ամեն բան անում ես քո խոսքով, գործով, մտքերով, վերաբերմունքով, հարաբերություններով, ամեն բան անում ես, որ հաճեցնես նրան։ Եվ եթե գալիս է այստեղ կոնֆլիկտ է գալիս, հիմա ես կանգնած եմ ընտրության առաջ, սա անեմ իմ մարմնին է հաճելի, իսկ սա անեմ Քրիստոսին է հաճելի։ Եթե ես սա չանեմ, Աստված փառավորվելու է, եւ դու պայքարում ես, ասում ես, Տեր, զորացրու ինձ, հիմա դու ես իմ Տերը, ես լույսի մեջ եմ, ես չեմ ուզում մարմնավորապես վարվեմ, մարմնի ցանկության, աչքերի ցանկության, այս աշխարհի ամբարտավանության հետևից գնալով, ես ուզում եմ քեզ հաճեցնեմ Տեր։ Այստեղ գաղտնիքը մարմնավոր եւ հոգեվոր մարդկանց հետեւյալն է, մարմնավոր մարդը ուզում է իրեն հաճեցնի, իր փառքը, իր անունը, իր մարմնի ցանկությունը, իր հաճույքը, իր բարեկեցությունը։ Իսկ հոգևոր մարդը ուզում է Քրիստոսին հաճեցնի, որովհետև հասկացել է, որ ունայնն է այս աշխարհի կյանքը, ունայնն է այս աշխարհի ցանկություններով ապրելը։ Սա մեզ կործանում է տանում, սա լայն ճանապարհն է, նեղ ճանապարհը, դժվար ճանապարհը, արյուն թափելու չափ մեղքի դեմ պայքարելու ճանապարհը, բայց սա փրկության ճանապարհն է, սա միակ ճանապարհն է, Քրիստոս մեր միակ ճանապարհն է։ Եթե մենք նրան չենք ուզում հաճեցնենք, եթե մենք մեր մեղքերին արդարացում ենք գտնում, մենք մարմնավոր ենք եւ դեռ գերի մեղքին ու սատանային։ Տեսեք, խնդիրը մեղք գործելը չի, խնդիրը վերաբերմունքն է։ Դու ում համար ես ապրում, քո տիրոջ, որ իր կյանքը չխնայեց, որ տառապեց, չարչարվեց, որ քեզ մեղքից ազատի, թե դու ապրում ես քո հաճույքների համար։ Ասում ես, ես հավատում եմ Քրիստոսին, շատ շնորհակալ եմ, որ ինքը ինձ փրկել է, ես փրկված եմ նրա արյունով, նրա անունով, ալելույա, ամեն ու մեղքի կյանքով ես ապրում, որովհետև սիրում ես մեղքը, մոլորված ես դու սիրելիս, ապաշխարի, քո վերաբերմունքը փոխիր, ձգտիր քո կյանքում, քո գործերով, քո խոսքերով հաճեցնել Աստծուն, և հիշիր Պողոս առաքյալի զգուշացումը, մարմնավոր մարդու համար սա անհնարին է, քանի դեռ դու Քրիստոսին Տեր ու Փրկիչ ընդունելով վերստին ծնունդ չես ապրել, քանի դեռ Սուրբ Հոգին քո մեջ չի բնակվել, անհնարին է Աստծուն հաճելի կյանքով ապրելը։ Եվ այն, ինչ որ անհնարին էր մարմնի համար, մարմնավոր մարդու համար, Աստված հնարավոր է դարձնում հոգևոր մարդու համար, ում մեջ Քրիստոսի հոգին է բնակվում։ Եվ ահա հավատացյալը, ում մեջ Քրիստոսի հոգին է բնակվում, ով Քրիստոսին է պատկանում, այն անհնարին կյանքը, որ օրենքի տակ անհնարին էր, հիմա իր համար դառնում է հնարավոր Քրիստոսին հաճելի կյանքով ապրելը։ Արդյոք սա նշանակում առանց մեղքի կյանք, ոչ, որովհետև դու անգամ եթե սայթակում ես, սայթակելուց քո վերաբերմունքը մեղքին, ապաշխարության, խոստովանության վերաբերմունքը մեղքին հաճելի է Աստծուն, եւ դու կարող ես ամբողջ էությամբ ձգտել այս հոգու կյանքի եւ հոգու օրենքի տակ ապրելով, ամբողջ էությամբ ձգտել Աստծուն հաճեցնել, եւ անգամ եթե սայթակես, դա չի նշանակում, որ դու հաճելի չես Աստծուն, որովհետեւ Աստված տեսնում է, դու չես սիրում մեղքը, դու ընկար դրա մեջ, եւ ինչպես առաջին Հովանու առաջին գլխում նկարագրվում, Տերը քեզ սրբում է իր որդու արյունով, ամբողջովին սուրբ է կանգնացնում իր առջև, եւ Հովանեսն ասում է երկրորդ գլխի սկզբում, ասում է, ես այս ամենը ձեզ սովորեցնում եմ, որ դուք մեղք չգործեք, բայց եթե անգամ գործեք էլ, եթե հանկարծ գործեք էլ, Քրիստոս քավություն է մեր բոլոր մեղքերի համար, այնպես որ հոգևոր մարդը կարող է Աստծուն հաճելի կյանք ապրել, մարմնավոր մարդը անկարող է դա անել, եւ Պողոս առաքյալը 6, 7 եւ 8-րդ գլուխներում հենց սա է նկարագրում։ Տերի իմաստություն տա մեզ, որ մենք հասկանանք, ինչ է շնորհքը, որովհետեւ շնորհքը գրված է շատ մեղքերից դեպի արդարություն է տանում։